Ողջույն, սովանվոր լավ եք անցկացնում, նորալուսի նկարիչի նշանում։ Ես որոշել եմ այսպիսի նվեր կատարել մեզ բոլորիս, վաղուց խոստացել էի անել, երևի սրանից ավելի հարմար պահ չի լինի։ Հիմա մի քիչ կներկայացնեմ այս մեդիտացիան, հետո ձայնագրությունը կանեմ։ Կարծում եմ, որ հայերենով այն դեռևս չկա։ Մեդիտացիան կոչվում է ցեղի թևերը, կամ ես կասեի ընտանիքի թևերը։ Առհասարակ ես շատ եմ խոսում ընտանիքի կարևորության մասին, ու այսօր, երբ որ մենք պետք է որ հիշենք մեր անձավորներին, քանի որ ես խորհուրդ էի տվել ձեզ ուսումնասիրել Կոկոյի գաղտնիքը մուլտֆիլմը, եթե ժամանակ ունեք, քանի որ հիմա արևն ու լուսինը միավորված գտնվում են կարիճի նշանում, իսկ կարիճը տրանսֆորմացիան է, առաջարկում եմ տրանսֆորմացիա անցնել մեր անցավոր ընտանիքների օգնությամբ, ընտանիքի անցավոր մարդկանց անդամների օգնությամբ։ Այս մեդիտացիան շատ կարևոր կլինի այն մարդկանց համար, ովքեր որ ունեն խնդիրներ ծնողների հետ հարաբերություններում, իսկ դա մենք բոլորս ենք։ Չկա մարդ, ով չունի գոնե մի ծնողի հետ գոնե մի խնդիր։ Եթե մենք ունենում ենք խնդիր մայրիկի հետ, սովորաբար բարդանում են մեր իսկ մայրանալու հարցերը, բարդանում են ընտանիքի ընկալման, արժեհամակարգի ընկալման հարցերը մեր կյանքում։ Մենք չենք ունենում զուգընկեր, չենք ունենում հուզական կապեր, չենք ունենում հոգատարություն այն բաժնով, որը որ մենք ուզում ենք։ Եթե ունենք խնդիրներ հայրական էներգիայի հետ, մեր հայրիկների հետ, սա ավելի շատ անդրադառնում է մեր սոցիալական կյանքում չկայացվածության վրա։ Միգուցե մարդիկ չկարողանան գումար վաստակել այս դեպքում, մարդիկ, ովքեր չեն կարողանում լավ հասարակական դիրք ունենալ, դիրքով աշխատանք ունենալ, սա ևս խոսում է այդ մասին։ Մեդիտացիան առաջարկում եմ կատարել այնքան հաճախ, որքան որ կուզեք։ Ես ինքս արել եմ առաջին մի քանի շաբաթը, շաբաթական 3 անգամ։ Դուք կզգաք, ձեզ ինչքանով է պետք, ինչքանով պետք չի։ Կոգնի բուժել, ձե ամրապնդել են կապերը ձեր, որոնք որ այդքան էլ ամուր չեն։ Հիմա այս ներածական մասից հետո ես կմիացնեմ երաժշտությունը ու կսկսենք արդեն մեդիտացիան։ Հուսով եմ, որ ձեզ օգտակար կլինի, հուսով եմ, որ ձեզ լավ կզգաք, և հուսով եմ, որ մենք բոլորս ավելի կամրանանք մեր ընտանիքներին, որտեղից որ մենք սերում ենք, և կկարողանանք դրա հիման վրա ավելի ամուր ընտանիքներ ստեղծել ինքներս։ Հատկապես այսօր շատ կարևոր է ընտանիքը։ Գնացինք, հաջողություն և բարի վայելում։Նստեք աթոռի վրա, ոտքերը դրեք հատակին, ձեռքերը դրեք ծնկներին և խորը շունչ քաշեք, խորը շունչ քաշեք և խորը արտաշնչեք, ևս մեկ շունչ, ևս մեկ արտաշունչ և երրորդը։ Հիմա պատկերացրեք, որ ձեր թիկունքի հետևում, աջ ուսի հետևում կանգնած է ձեր հայրիկը և իր ձախ ձեռքը դնում է ձեր աջ ուսին։ Զգացեք ձեր հայրիկի ձեռքի ջերմությունը, ընդունեք ձեր հոր էներգիան, ասեք ձեր հորը շնորհակալություն, շնորհակալություն հայրիկ, այս կյանքի համար, որ դու ինձ պարգևել ես, շնորհակալություն հայրիկ քո աջակցության համար, ես սիրով ընդունում եմ քո աջակցությունը
Եվ իմ միջով անցկացնելով կփոխանցեմ իմ երեխաներին եւ իմ ապագա սերունդներին։ Նկատեք, թե ինչպես է ձեր հայրիկի թիկունքում կանգնում իր մայրը, իր հայրը, հետո իրենց տատիկներն ու պապիկները, եւ այսպես 7 սերունդ շարունակ։ Զգացեք, ինչպես է ջերմությունը ձեր ապ ու պապերից հոսում միջև ձեր սիրտը։ Եվ ստանալով կարողանում եք փոխանցել առաջ։ Դուք լցվում եք այդ ջերմությամբ ու սիրով։ Դուք լցվում եք այդ աջակցությամբ, որ ձեր ընտանիքը ունի ձեզ համար։ Հիմա կենտրոնացեք ծախուսի վրա։ Նկատեք, թե ինչպես է ձեր մայրիկը մոտենում և իր աջ ձեռքը դնում ձեր ծախուսին։ Զգացեք ձեր մայրիկի էներգիան։ Շնորհակալություն, մայրիկ։ Շնորհակալություն քո սիրո համար։ Շնորհակալություն քո աջակցության համար։ Ես ընդունում եմ դրանք և իմ միջով անցկացնելով կփոխանցեմ իմ հաջորդ սերունդներին։ Տեսեք, ինչպես են մայրիկի թիկունքում կանգնում մայրիկի ծնողները, հետո նրանց ծնողները, հետո նրանց ծնողները։ Տեսեք, ինչպես են ընդլայնվում ձեր թևերը։ Զգացեք հորդող ջերմությունը։ Զգացեք էներգիան։ Ձեր ապ ու պապերից, ձեր տատերից, ձեր պապերից, ձեր հայրիկներից ու ձեր մայրիկներից։ Գրեք ձեր մեջ այս ջերմությունը։ Տեսեք, ինչպես եք դուք լուծվում ուժով, վստահությամբ և լավատեսությամբ առ ապագան։ Ձեր ծնողներն ու նրանց ծնողները հրեշտակի թևերի նման թևեր են կազմում ձեր թիկունքում։ Եվ այս թևերը պաշտպանում են ձեզ ամեն վտանգից, տալիս են ձեզ ճախրելու հնարավորություն։ Ամեն անգամ, երբ ձեզ պետք է ուժ, էներգիա, սեր, ուղղակի զգացեք այս թևերը։ Ուղղակի գրեք այս էներգիան ձեր մեջ, շնորհակալությամբ, այն աջակցության համար, այն սիրո համար, գիտելիքի համար, կյանքի փորձի համար, երազանքների համար, որով որ մեր ծնողներն ու նրանց ծնողներն ու նրանց ծնողները եկել են այս աշխարհ։ Շնչեք, արտաշնչեք, ևս մեկը, ևս մի արտաշունչ, զգացեք էներգիան ձեր մեջ։ Շնորհակալություն, հայրիկ։ Շնորհակալություն, մայրիկ, շնորհակալություն, բալիկներ։